Կանադական պարբերականին տված հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Կանադան, որը ՆԱՏՕ-ի միջոցով դաշնակցում է Թուրքիային, պետք է որոշում կայացնի թե որ կողմում է։ Նա թվարկել է, որ Թուրքիան Սիրիական վարձկաններ է ուղարկել ադրբեջանական կողմին օգնելու համար, և այդ պնդումը հաստատում են նաև Ռուսաստանը և Ֆրանսիան։ Ավելին հենց թուրքական օթուրժն է հարցակվել հայկական դիրքերի վրա։ Թուրքիայի զինված ուժերն անմիջականորեն մասնակցում են ռազմական գործողություններին։ Թուրքիայի ՆԱՏՕ-ի անդամդաշնակիցները պետք է բացատրեն, թե ինչու են F-16 ինքնաթիռները գնդակոծում Լեռնային Ղարաբաղի քաղաքներն ու գյուղերը, սպանելով խաղաղ բնակչությանը։ Պարբերականը նկատել է, որ նախորդին Մինսկի խմբի համանախագահի երկրների ղեկավարների հરાդադարի ռեժիմի կոչը Մերջել Էրդողանն է։ Հartzazutyun Pashinyan-ը ողջունել է հરાդադարի կոչը, բայց միևնույն ժամանակ ներկայացրել այն պայմանը, որի Մեր ցาวր արվելկից ներմուծված ահաբեկիչները կռվում են Ադրբեջանի կողմից Թուրքիայի հովանավորության ներքո։ Ինչպես կարող է ինչ-որ մեկը հիմա առաջարկել ամբողջապես թողնել Լեռնային Ղարաբաղի բնակչությանը ահաբեկիչներին եւ ցայրահեղականներին դեմ հանդիման։ Հրադադար կարող է հաստատվել միայն այն դեպքում, եթե Թուրքիան հերացվի հարավային Կովկասից։ Նիկոլ Փաշինյանը քոջը արել արևմտյան երկրներին վերանայել Թուրքիայի զենք վաճառելու պայմանավորվածությունները, որովհետեւ այդ զենքը Ադրբեջանն օգտագործում է այս պատերազմում։ Հայ սիրական եւ լիբիական հակամարտություններում նրա ներգրավվածության ինչպես նաեւ միջերկրականում ծովային սահմանների արընչության ունաստանի եւ կիպրոսի նկատմամբ Թուրքիայի որթեգած ագրեսիվ դիրքորոշման համատեքստում Զորափարոյան ժամրատվական